պատմամշակութային հուշարձանների պահպանման ցանկում են, այլ նաև ունենանք ժողովրդի ուշադրությունը, ժողովրդի հայացքը սևեռենք մեր հարստության, մեր քաղաքի հարստության վրա։ Շենքը ամբողջությամբ նախագծված է հին Երևան նախագծի մեջ, եւ որքան որ ես տեսել եմ, բավականին լավ, պարկեշտ եւ գեղեցիկ նախագիծ է, եւ կարծում եմ, որ կառուցումից հետո մենք կունենանք շենքը այնպիսին, ինչպիսին եղել է։ Այս առումով կարծում եմ վտանգ չի սպառնում։ Պարզապես լավ կլինի, որ մեր հասարակությունը եւս տեղեկանա, իմանա, տեղեկանա եւ իմանա, թե ինչ շենք է, ում է պատկանել եւ ապագայում ինչի համար է ծառայելու այս շենքը։ Դժվար է ասել, կան տարբեր կարծիքներ, հնչել են կարծիքներ, որ պետք է թանգարան դառնան որոշ սենյակներ, բայց կարծում եմ կենդանի շենքը ավելի մեծ թանգարան է, քան թանգարան շենքը։ Կարևորը վերանորոգելն է եւ այն մթնոլորտը, ինչ ունեցել է շենքը առաջին հանրապետության տարիներին, այդ մթնոլորտը այս շենքին նորից ներարկելն է։ Բայց հասարակության սեփականությունը պիտի լինի, որ երբ կարող են Վստահաբար, վստահաբար, վստահաբար։ Ոչ, ոչ, շենքը չի կարող քանդվել, որովհետև շենքը գտնվում է, օրենքով պաշտպանված է եւ գտնվում է պատմամշակութային հուշարձանների պահպանության ցանկում։